Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ։ Այն ինչ որ կատարվելու է Մարիաթոր Սուրբ Էջմիածնում մոտավորապես 10 օրեր հետո, ուղիղ կապ ունի այն բոլոր դեպքերի հետ, որ կատարվեցին մեր ազգի մեջ 1800 տարիներ առաջ։ 1800 տարիներ առաջ պարսկական կայսրության մեջ տեղի ունեցավ հեղաշրջում, որտեղ Սասանյաններն եկան իշխանության, և այդ դեպքերը այնպես ծավալվեցին, որ մեր ազգի մեջ ասպարեզ եկան երկու շատ զորավոր, սուրբ, քաջ ու վճռական մարդիկ, և իրենք կատարեցին այն գործը, որ մեր ազգին կանչեցին դարձյալ ապաշխարության, որը Պատմի Ճակատագեղոսը իր Հայոց պատմություն գրքում, կամ կարելի ասել Հայոց դարձի պատմության գրքում, ասում է, որ ուղիղ հրաման էր Տեր Իսուս Քրիստոսից։ Եթե Ագաթագեղոսի Հայոց պատմությունը չեք կարդացել, անպայման կարդացեք, որովհետև երբ որ դուք կարդաք այդ գիրքը, դուք կտեսնեք, որ դա կարծես թե հայազգի համար լինի հոգևոր գաղափարախոսություն, հոգևոր առաջնորդություն։ Ինչ տեղի ունեցավ 1800 տարիներ առաջ, ես այսօր կպատմեմ ընդամենը մի դրվակ, բայց հետո կշարունակեմ այդ պատմությունը հաջորդ ձայնագրությունների մեջ, և կպատմեմ, թե ինչպես այդ երկու զորավոր մարդիկ հանդիպեցին իրար առաջի անգամ, և ով նախաձեռնեց այդ հանդիպումը։ Մոտավորապես 1800 տարիներ առաջ պարսկական կայսրության մեջ տեղի ունեցավ հեղաշրջում։ Այդ հեղաշրջման արդյունքում Սասանյանները եկան իշխանության Արտաշիրի ղեկավարությամբ, և իշխանությունը վերցրեցին պարթևական դինաստիայից։ Եվ քանի որ այդ ժամանակ մեր Հայոց տրդատ թագավորի հայրը, Խոսրով թագավորը, Հայոց Խոսրով թագավորը պարսկական կայսրության մեջ երկրորդ մարդն էր, այն նորից ասեմ, պարսկական կայսրության մեջ երկրորդ մարդն էր, այդպես է գրում Ագաթագեղոսը, ինքը չէր կարող մի կողմ քաշված մնալ, որովհետև իր բարեկամից, կարծեմ Վաղաշեր կայսրի անունը Պարսկաստանի, իշխանությունը վերցրել էին հեղաշրջման արդյունքով։ Հայոց խոստրով թագավորը, լինելով նվիրված և վճռական քաջ զորավոր անձնավորություն, զորքը հավաքում հայերից, վրացիներից և ալաններից, և արշավում է Սասանյանների դեմ։ Արշավում է նրանց դեմ ու շատ նեղում է, քշում է նրանց երկրի խորքերը, շատ-շատ նեղում է, հաղթանակներ է տանում։ Եվ հետո աշնան կողմերը գալիս, արդեն ձմեռը, մտածում են, որ երևի գարնանը կամ ամառը օրեր տականա, նորից շարունակեն արշավանքները և գործը ավարտին հարցնեն։ Սասանյան իշխանության ղեկավար Արտաշիրը, Ագաթագեղոսն ասում է, որ շփոթվել էր, մտածմունքի մեջ էր ընկել ու չգիտեր ինչ աներ, և ասում է, մի հնար էր մտածում, որ Խոսրով թագավորի դեմ մի բան անի, բայց չգիտեր ինչ աներ, որովհետև Հայոց Խոսրով թագավորը, որ պարսկական կայսրության մեջ նաև երկրորդ մարդն էր, շատ զորավոր էր և շատ թափուն էր։ Այդ ժամանակ, բայց հետաքրքիր մի բան կար, ուրեմն Խոսրով թագավորի, մեր Հայոց Խոսրով թագավորի բարեկամները անցել էին Սասանյանների կողմը, որպեսզի իրենց ունեցվածքը պաշտպանեն Սասանյանների կողմից, և սրանց մեջից մի նահապետ մարդ կար, անունը չէր նահապետ, ինքը Տոհմի նահապետն էր, անունը Անակ էր, այս Անակը եկավ, որը որ Խոսրովի բարեկամն էր, եկավ Սասանյան կայսր Արտաշիրի մոտ և ասեց, դու մեր իշխանությունը, մեր ունեցվածքը պաշտպանի, ոչ մի բան մի արա, մենք կգնանք Հայոց թագավորի հարցը կլուծենք, և իր եղբոր հետ, նայլ ասետ լավ, և իր եղբոր հետ, ընտանիքով, կանանցով, երեխաներով, բարեկամներով, խորը աշնան կողմը եկան Հայաստան, և որ եկան Հայաստան, Խոսրովը տեսավ, որ իր բարեկամները, ազգականները եկել են իր ամուր, շատ ուրախացավ, գնաց, դիմավորեց, և ուտիկ գավառում, որտեղ իրենց Հայոց թագավորի ձմեռելու վայրն էր, այնտեղ անցկացրեցին ամբողջ ձմեռը, շատ ուրախացան, և այս Անակը իր բարեկամներով լավ էին զգում իրանց։ Երբ որ գարունի եկավ և օրերը տաքացան, Խոսրովը հայտնեց իր միտքը, որ պատրաստվում է նորից արշավել Սասանյանների վրա, որպեսզի գործը ավարտին հասցնի։ Անակը հիշեց այն խոստումը, որ ինքը տվել էր Սասանյան Արտաշիր թագավորին, և իր եղբոր հետ Խոսրովին ասին, արի գնանք, չգիտեմ ընդեղ, որսի ասեցին գնանք, ես Բոսնելու գնանք, թե ինչ կարծեմ որսի գնացին։ Որսի գնացին, և այնտեղ մեկ էլ սրանք այս Անակ ու իր եղբայրը թուրերը հանեցին ու խոցեցին մեր Հայոց Խոսրով թագավորին, իրենց բարեկամին, իրենց ազգականին, ինչա թե իրանց ունեցվածքը պաշտպանեին Սասանյանների կողմից։ Խոսրովը վիրավորվեց, ծանր վիրավորվեց, այս Անակ ու իր բարեկամը փախան, Հայոց իշխանները հասան իրանց հետևից, եթե չեմ սխալում, Արտաշատի կողմերը բռնեցին և ասում է ջրավեժ արեցին, երևի խեղդեցին ջրի մեջ, թե ինչ, հետո եկան Խոսրովի մոտ, ասում է Խոսրովը հլը տաք էր, Ագաթագեղոսն է գրում,
Տակեր, ասեց, դրանց տոմը լրիվ ջնջեք, ասեց, դավաճանների բաների տոմները։ Մեծից փոքր սաղին վերացրեք ջնջեք, ու ինք իրա վերքերից մահացավ։ Երբ որ արդեն այս պատերազմը սկսեց Սասանյաններն էլ վրա տվին եկան, արդեն տեսան, որ խոսրով թագավորը իր հայերի առաջնորդը չկա, բան, այդ մեծ թողոբոյի պատերազմի ժամանակ ահագին մարդիկ զոհվեցին խոսրովի տողմից էլ, եւ մեկ էլ բանը ակնթագեղոցն ասում է, որ մի մարդ, անհայտ մարդ, շատ հետաքրքիր է ով ա եղել այդ մարդը, մի մարդ ասում է, ինքը վերցնում է խոսրովի տղաներից մեկին տրթատին, որ պետքա դառնար հայոց տրթատ թագավորը, և ասում է Անակի տղաներից մեկին կամ Անակի տղային, որ Գրիգոր էր անունը, և տանում է Արևմուտք։ Տրթատը Խոսրովի տղան, այդ մեկն է մնացել, Լիկիանոս անունով մի կոմսի մոտ է մեծանում, կրթություն է ստանում, զինվորական, կարգին բան կրթություն է ստանում, իսկ Խոսրով Անակի տղան Գրիգորը դայակների մոտ է մեծանում, քրիստոնյա դայակների մոտ, և իրենցից սովորում է քրիստոնեական կյանք ապրել։ Անցնում են երկար տարիներ, երևի մի 20 տարի, որտեղ երկուսն էլ փոքր էին։ Եվ երբ որ Գրիգորը իմանում է, որ իր հայրը դավադիր դավաճան կերպով սպանել է Խոսրով թագավորին, տրթատի հորը, նա իր տոհմի վրայից իր մեղքը քավելու համար և իր հոր մեղքը մի կերպ քավելու համար, ասում է, ես կգնամ և տրթատին կծառայեմ իմ ամբողջ կյանքով։ Եվ գնում է տրթատի մոտ ծառայության կամավոր, որպեսի քավի իր հոր մեղքը։ Տրթատը այդ ժամանակ չի իմանում, թե Գրիգորը իր հորը սպանողի տղան է, և վերցնում է ծառայության։ Այսպես առաջին անգամ հանդիպում են Սուրբ Գրիգոր լուսավորիչը և Տրթատ թագավորը։ Այդ ժամանակ Գրիգորը դեռ երիտասարդ էր, Տրթատն էլ դեռ երիտասարդ էր, սրանից հետո շատ դեպքեր են լինում, ես առաջիկա օրերին կփորձեմ ձեզ պատմել այդ դեպքերի մասին, այնպես որ եթե դուք լսում եք այս զայնագրությունը, խնդրում եմ բաժանորդագրվեք այս էջին, որպեսզի հաջորդ պատմության շարունակությունը լսեք, բայց նաև լավ կլինի, որ կարդաք Ագաթանգեղոսի հայոց պատմությունը, որը շատ զարմանալի և մեր ինքնությունը պատմող գիրք է, որպեսզի դուք իմանաք, թե մենք ինչ ազգի հետնորդներ ենք, որպեսզի դուք իմանաք, թե մենք ինչ ազգի զավակներ ենք։ Եվ ինչպես ասեցի, այն ինչ որ կատարվելու է Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, 10 օր հետո ուղիղ կապ ունի այս պատմության հետ, որովհետև հայոց դարձը դեպի Քրիստոսը ուղիղ հրաման էր Տեր Հիսուս Քրիստոսից մեր ազգին, մեր բոլորին կանչելով փրկության, կանչելով հավիտենական կյանքի, կանչելով դարձի ու ապաշխարության։ Այդ մասին 3 անգամ տարբեր տեղեր գրում է Ագնթագեղոսը, մեկը իր նախաբանի մեջ, մեկը Խոսրով թագավորի տեսիլքի մեջ, որ Տեր Հիսուսն ասում է, որ Գրիգոր լուսավորչին կնշանակեք, ամենք ընտրեք ամենայն հայոց կաթողիկոս, և նաև երևում է Գրիգոր լուսավորչին, որպեսզի նա չընդդիմանա։ Եվ այդ դարձի պատմության ամենա, այսպես ասենք, գագաթային կետերից մեկը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեր մայր տաճարի կառուցումն էր։ Եվ Աստվածաշնչից մենք սովորում ենք, որ այսպիսի բաները առանց Աստուծո չեն լինում։ Մայր տաճարը փակեր 7 տարի և հիմա վերաբացվում է։ Եվ եթե դուք լսել եք իմ նախորդ ձայնագրությունը, այնտեղ ասի, որ մեր հույսը սկսում է որոշակի անալ։ Ինչպես մենք դա տեսնում ենք այն ժամանակ, երբ որ հրեաները վերադառնում են Բաբելոնյան գերությունից և իրենք էլ սկսին վերանորոգել և Երուսաղեմի տաճարը, որը որ հրահանգ էր Զաքարիա մարգարեի կողմից, որ Աստված ասել էր, վերանորոգեք ու բացեք այս տաճարը, որպեսզի ձեր համար լավ լինի և ես ձեզ կփառավորեմ։ Հիմա մեր մայր տաճարը վերաբացվում է։ Այս առումով երևի կարդացել եք Սրբազան Հայաստան նախաձեռնությունը ուղտիերթ է առաջարկում միասին անել սեպտեմբերի 30-ին առավոտյան ժամը 9-ին Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցուց դեպի Մայրաթոր Սուրբ Էջմիածն տաճարի բացման հաջորդ առաջի օրը, սեպտեմբերի 30-ին։ Եկեք միասին մասնակցենք այդ ուղտիերթին, սիրելի բարեկամներ, սա շատ-շատ կարևոր բան է, ես օրինակ ինքս անկան եմ կարևորում, որ հատուկ այդ նպատակով վերադառնում եմ Հայաստան, հիմա Ֆրանկֆուրտի օդանավակայանում եմ, սպասում եմ Երևանի թռիչքին և գալիս եմ հատուկ այդ ուղտիերթին մասնակցելու համար, որովհետև հավատում եմ, որ մենք հիմա շատ հանգրվանային փուլում ենք ու վճռական փուլում ենք ապրում մեր ազգի պատմության մեջ։ Դուք էլ եկեք միասին մասնակցենք և կոտրված սրտով, խոնարհ հոգով
Աստուծո առաջ գանք եւ վկայենք մեր հավատք արտեր Հիսուս Քրիստոս եւ մեր նվիրում արտեր Հիսուս Քրիստոս։ Իսկ այս շաբաթ օրը սեպտեմբերի 21-ին խաչերթ է տեղի ունենալու Գորիսում։ Եկեք միասին այդ խաչերթին էլ մասնակցենք։ Այն կատարում է Սյունյաց թեմի օգնությամբ, կազմակերպել են Գորիսի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու երիտասարդաց միությունը։ Ես այդ խաչերթին էլ եմ գնալու մասնակցեմ։ Եկեք միասին մասնակցենք, որովհետև գիտեք Սյունիքի շուրջը այս վերջին ժամանակներից ինչքան ամպեր են ուտակվել։ Բայց եթե մենք մեր վկայությունը տանք Տեր Հիսուս Քրիստոսին, որ մենք նվիրված ենք Եզ, մենք հավատում ենք Եզ, մի գուցե այն ժամանակ ողորմություն լինի, որովհետև խաչերթները շատ-շատ կարևոր բաներ են, շատ-շատ զորավոր բաներ են։ Եթե կարող եք, եկեք Գորիսի խաչերթին էլ մասնակցենք։ Դե լավ եղեք, սիրելի ժողովուրդ, եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, որպեսզի մեր ազգի մեջ շատերն իմանան։ Աստված օգնական որ ձեզ։